Komatsu PC 4000-ը հիմնականում կաշխատի դատարկ ապարների դուրսբերման նպատակով։ Նրանք կսպասարկեն 180 տոննանոց մեքենաներ։ Հաշվի ենք առնում և բարձման ընթացքը, և ճանապարհի չափսերը, ասում է Արմեն Հարությունյանը։ Իրա միայն քաշը 409 տոննա է։ Իրա շերեփի պարունակությունը 22 խորանարդ մետր է։ Եթե մի բան մենք արանք 2 րոպեին բարձենք, մենք չէ վերցենք փոքր տեխնիկա, որ ասենք 8 րոպե, 10 րոպե։ Իրա համար մենք պայթեցում նենց ենք բան պլանավորելու, նենց է գործողությունը, որ ինքը շատ տեղաշարժ չլինի, որովհետև 409 տոննա է, հա, ու ասենք 409 տեղափոխել, հետ բերել շատ ավելի ժամանակատար է լինելու։ Հսկա տեխնիկայի մոնտաժման աշխատանքները սկսվեցին հունվարյան անբարենպաստ եղանակային պայմաններում և տևեցին գրեթե մեկ ամիս։ Իկո Մաշիների ընկերությունը, որը Komatsu-ի պաշտոնական մատակարարն է, մոնտաժման նպատակով Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ էր գործուղել պրոֆեսիոնալ մասնագետներից կազմված խումբ։ Բաց հանքի եղանակային պայմաններն անգամ գործը ավարտին հասցնելուն չխանգարեցին։ Էքսկավատորը համալրված է շրջանաձև տեսադիտարկման խցիկներով, օպերատորը կարող է վերահսկել մեքենայի շուրջը ընդգրկող տարածքը առանց տեղից շարժվելու և աշխատանքից կտրվելու։